Բարև ձեզ։ Այսօր ես ցանկանում եմ խոսել Թուրքիայի արտաքին քաղաքականության մասին երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին եւ դրան հաջորդած որոշակի ժամանակահատվածում, ընդ որում Թուրքիայի արտաքին քաղաքականությունը այս ժամանակաշրջանում էականորեն առնչվում էր նաև հայկական հարցին եւ կարեւոր դեր խաղացին որոշ process-ներ հայկական հարցի միջազգային ասպարեզ վերադառնալու, ավելի իրատեսորեն վերադառնալու համար, բայց ցավոք սրտի միջազգային հանրության կամ արևմտյան հատկապես գերտերությունների վերաբերմունքը հայկական հարցի հանդեպ այս անգամ եւս չշեղվեց դասական տարբերակից եւ այդ վերաբերմունքը եղավ բացահայտ երկդիմի, այսինքն խոսելով հայկական հարցի, հայերի իրավունքների մասին, այնուամենայնիվ արևմտյան գերտերությունները ի վերջո գերակայությունը տվեցին ռեալ քաղաքական հաշվարկներին եւ պաշտպանեցին Թուրքիային։ Բայց միևնույն ժամանակ երկրորդ համաշխարհային պատերազմում Թուրքիայի դրսևորած քաղաքականությունը էական դեր խաղաց հետագա մերձավոր արևելյան եւ համաշխարհային process-ների համար ու նաեւ ցույց տվեց այդ պետության քաղաքական մտածողության կարևոր առանձնահատկություններ, որոնք այսօր էլ այս կամ այն կերպ մի փոքր ձևափոխված շարունակում են մնալ Թուրքիայի Հանրապետության արտաքին քաղաքական գերակայությունների հիմքում։ Եվ այսպես, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Թուրքիան հայտարարել էր չեզոքության մասին, այսինքն նա չէր միջամտելու պատերազմին եւ կողմերից որևէ մեկին չէր աջակցելու։ Սակայն այս հայտարարությունը չեզոքության մասին կարճ ժամանակ հետո քաղաքական եւ քաղաքագիտական շրջանակներում ստացավ տարօրինակ չեզոքություն կամ ճակերտավոր չեզոքություն անվանումը, իսկ ավելի ուշ խորհրդային պատմագրությունը Թուրքիայի դիրքորոշումը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին բնութագրեց որպես ֆաշիստական Գերմանիայի չպատերազմող դաշնակից երկիր ձևակերպում։ Եվ եթե մենք նայում ենք փաստերին, ապա իրոք կարող ենք ասել, որ չեզոքությունը, ինչի մասին հայտարարեց Թուրքիան, որևէ կապ չուներ նրա իրական քաղաքականության հետ։ Եվ մասնավորապես Թուրքիան երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին շարունակում էր շատ ջերմ, լավ հարաբերություններ պահպանել նացիստական Գերմանիայի հետ եւ այդ հարաբերությունները ունեին առնվազն 3 կարևոր հարթություն՝ տնտեսական, քաղաքական եւ ռազմական։ Տնտեսականը այն էր, որ Թուրքիայից երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին շարունակում էր Գերմանիա արտահանվել քրոմ, որը շատ կարևոր այդ նյութը կարևոր դեր ուներ ռազմաարդյունաբերության մեջ եւ պահպանվել են բազմաթիվ բողոքի նոտաներ, երբ տարբեր պետություններ, այդ թվում եւ Խորհրդային Միությունը բողոքի նոտա է հղում Թուրքիային առ այն, որ նրա մատակարարած քրոմի պատճառով գերմանական ռազմաարդյունաբերությունը շարունակում է զարգանալ եւ պատճառ դառնալ մարդկային նորանոր զոհերի։ Բայց Թուրքիան ըստ էության ընդհուպ մինչև 1944 թվականը շարունակում էր Գերմանիայի հետ իր այդ տնտեսական հարաբերությունները պահպանել եւ որևէ բողոքի նոտա, որևէ հայտարարություն չկասեցրեց թուրքական քրոմի արտահանումը դեպի Գերմանիա։ Այսինքն Թուրքիան դրանից նաև ստանում էր մեծ եկամուտներ, դա թուրքական բյուջեի համար կարևոր նշանակություն ուներ, բայց միևնույն ժամանակ դա հստակ այսպես քայլ էր ուղղված նացիստական Գերմանիայի, այսինքն այս արտահանումը նաև որոշակի աջակցություն էր Գերմանիայի ռազմական գործողությունների։ Երկրորդ հարթությունը քաղաքականն էր եւ Թուրքիան ջերմ հարաբերությունները երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին շարունակում էր Գերմանիայի հետ դիվանագիտական ոլորտում, քաղաքական տարատեսակ հարաբերություններում եւ բավական է ասել, որ այդ տարիներին Թուրքիայում գործող գերմանական դեսպանությունը ամենաակտիվն էր, ըստ տարբեր վարկածների նաև դեսպանությանը կից գործում էր գերմանական բավական կարևոր ցանց հատուկ ծառայությունների, որը տարբեր այսպես ռազմաճակատներում իրականացնում էր կարևոր գործողություններ, քայքայիչ, պառակտիչ գործողություններ եւ այդ ամենի կարևոր կենտրոնները գտնվում էին Թուրքիայում։ Եվ այդ ժամանակվա Թուրքիայում Գերմանիայի դեսպանը ֆոն Պապենը համարվում էր ժամանակի ամենակարևոր եւ մեծ այսպես նշանակություն ունեցող դիվանագետ
հետ քաղաքագետներից մեկը բնականաբար հանցակից նացիստական ռեժիմի։ Եվ Թուրքիայի հարաբերությունները Գերմանիայի հետ նաև դրսևորվում էին այսպես պատմական անցյալի վրա հղումներ անելով, մասնավորապես անդադ հիշում էին առաջին համաշխարհային պատերազմում թուրք-գերմանական հարաբերությունները, դաշնակցային հարաբերությունները եւ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին այդ քաղաքական սիրալիրության այսպես մեթոդները շարունակում էին իրենց կարևոր տեղը զբաղեցնել թուրք-գերմանական հարաբերություններում։ Եվ երրորդ ուղղությունը, որը կարծում եմ շատ ավելի կարևոր էր, դա ռազմական ուղղություններ։ Այս առումով Թուրքիայի պահվածքը կարելի է բաժանել երկու մասի։ Առաջինը հայտարարելով չեզոքության մասին, Թուրքիան նաև առաջնորդվելով 1936 թվականի Մոնտրոյի կոնվենցիայով նեղուցների հետ կապված, իբրև թե պետք է Բոսֆորի նեղուցը, այսինքն Սև ծովից դեպի Մարմարա ծով տանող այդ ջրային կարևոր ճանապարհը զերծ պահեր պատերազմող երկրների նավերի այսպես օգտագործումից, բայց իրականում տեղի ունեցավ հակառակը եւ Թուրքիան միակողմանի թույլ չտալով օրինակ Խորհրդային Միության ռազմանավերին կամ նացիստական Գերմանիայի դեմ պատերազմող այլ երկրների նավերին անցնել Բոսֆորի նեղուցով, միևնույն ժամանակ թույլ էր տալիս ֆաշիստական Գերմանիայի նավերը, ռազմանավերը առևտրական նավերի անվան տակ այսպես անցնել Բոսֆորի նեղուցով եւ ստացվում է շատ վտանգավոր պատկեր, երբ պատերազմող Խորհրդային Միությունը հանկարծ Սև ծովում բախվում էր գերմանական ռազմանավերի հետ, որոնք բնականաբար Սև ծովում հայտնվել էին Բոսֆորի նեղուցով։ Այսինքն Թուրքիան թույլ էր տալիս պատերազմի մեջ գտնվող Գերմանիային իբրև թե առևտրական նավերի տեսքով իր ռազմանավերը անցկացնել եւ բերել Խորհրդային Միության ըստ էության թիկունք։ Եվ սա հետագայում դառնալու էր Թուրքիայի եւ Խորհրդային Միության միջև բավական լուրջ կոնֆլիկտի առարկա։ Այսինքն Թուրքիան սատարում էր Գերմանիային ռազմական առումով, խախտելով Մոնտրոյի կոնվենցիան եւ նրան տրամադրելով կարևոր ռազմավարական ճանապարհ, ծովային ճանապարհ։ Եվ երկրորդը, որ Թուրքիան Գերմանիայի այսպես խնդրանքով կամ պահանջով խորհրդաթուրքական սահմանին կամ ավելի կոնկրետ նաև այսօրվա հայ-թուրքական սահմանին կենտրոնացրել էր մեծ քանակությամբ զորք, զինտեխնիկա եւ անմիջապես հենց խորհրդաթուրքական սահմանի երկայնքով տեղի էին ունենում թուրքական բանակի զորավարժություններ եւ ընդ որում բանակը բերված էր մարտական պատրաստվածության առաջին աստիճանի եւ խոսվում էր ամեն պահի Թուրքիայի կողմից Խորհրդային Միության վրա հարձակման մասին եւ հետագայում արդեն պատերազմից հետո ձեռք բերված փաստաթղթերը Թուրքիայի եւ Գերմանիայի միջև նամակագրությունները փաստում են, որ այդ ամենը Թուրքիան արել է Գերմանիայի պահանջով, որպեսզի լարվածության հերթական օջախ ստեղծի Խորհրդային Միության սահմաններին եւ Խորհրդային Միությունը ստիպված լինի այս սահմանին, հայ-թուրքական սահմանին պահել որոշակի ուրեմն քանակի զորք, որպեսզի հնարավոր հարձակման դեպքում դիմագրավի, այսինքն այն զորքը, որը կարող էր պատերազմել այլ ճակատում, ըստ էության բերվել էր ավելի թիկունք եւ սպասում էր թուրքական բանակի հարձակմանը։ Ընդ որում թուրքական բանակին խորհրդաթուրքական սահմանում գտնվող հաճախ այցելում էին Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները եւ մամուլում ըստ էության գրեթե միաձայն խոսվում էր այն մասին, որ շատ հավանական է Թուրքիայի կողմից Խորհրդային Միության վրա հարձակումը։ Եվ այս, այսպես ասած, հասարակական քննարկումները ունեին իրենց մեջ նաև այլ բաղադրիչներ։ Հայտնի է, որ Թուրքիայում կամ թուրքական ընկալման մեջ հակառուսական տրամադրությունները շատ կարևոր տեղ ունեն եւ երբ որ մենք կարդում ենք ժամանակի թուրք պաշտոնյաների հուշերը, երկրորդ համաշխարհային պատերազմի սկիզբը կամ ավելի կոնկրետ Խորհրդային Միության դեմ Գերմանիայի հարձակումը Թուրքիայում ընկալվել է որպես
դրական, այսպես երևույթ, ոչ միայն դրական, այլև օրինակ Թուրքիայի այդ ժամանակվա վարչապետը նշում է, որ նա ստիպված էր անջատել իր հեռախոսը, որովհետև ստանում էր շնորհավորանքների տարափ, այսինքն բոլորը զանգում էին եւ շնորհավորում էին նրան այն փաստի համար, որ Գերմանիան հարձակվել է Խորհրդային Միության վրա։ Ինչու՞։ Որովհետև սա հնարավորություն էր տալու Թուրքիային իրականացնելու իր վաղեմի երազանքները։ Առաջինը Ռուսաստանի կամ Խորհրդային Միության դեմ հարձակում եւ տարատեսակ տարածքների օկուպացիա, այդ թվում եւ Կովկաս, Միջին Ասիա, Ղրիմ եւ այլն, երկրորդ Խորհրդային Միության տարածքում բնակվող թյուրքալեզու ժողովուրդների հետ միացում, այսինքն պանթուրանիզմի իրականացում, այսինքն Թուրքիան ցամաքային սահմանով փորձելու էր կապվել Ադրբեջան, Թուրքմենստան, միջինասիական այլ երկրներ, այսինքն ըստ էության իրականացներ պանթուրքիզմի, պանթուրանիզմի կարևոր գործառույթը եւ բնականաբար երրորդ նպատակը ուրեմն խորհրդանշական, եթե կարելի է ասել, նպատակ ռուս-թուրքական բազմաթիվ պատերազմներում Թուրքիան պարտվել է եւ սա հնարավորություն էր տալու Թուրքիային ռևանշի հասնել եւ Խորհրդային Միության դեմ հարձակվելով հույս ուներ արձանագրել հաղթանակ։ Եվ որպեսզի այս բոլոր նպատակները նաև իրականությանը ավելի մոտ լինեին, Թուրքիան սկսեց հետաքրքրվել ռազմաճակատի դրությամբ եւ ոչ միայն ուղղակի հետաքրքրվել, այլ թուրքական պատվիրակությունը Թուրքիայի նախագահ İsmet İnönü'ի հրամանով այցելեց ռազմաճակատի տարբեր հատվածներ, ուսումնասիրում էր վիճակը եւ ուսումնասիրում էր Թուրքիայի կողմից պատերազմի մեջ ներխուժելու, այսպես, տեսանկյունից եւ կարելի ասել, որ դրա գագաթնակետը եղավ այն, որ Թուրքիայի գլխավոր շտաբի երկու ներկայացուցիչ գեներալներ հանդիպեցին անձամբ Ադոլֆ Հիտլերի հետ քննարկելու համար նրա հետ տարատեսակ այսպես ռազմական համագործակցության պլաններ։ Եվ ահա այս դոկումենտալ նկարում, լուսանկարում մենք տեսնում ենք ուրեմն թուրք երկու գեներալների, առաջինը գեներալ Էրքիլետն էր եւ երկրորդը Ելդեզ Ալիֆուատ Էրդենը, որոնք ներկայացնում էին Թուրքիայի բանակը, գլխավոր շտաբը եւ նրանց հանդիպումը Ադոլֆ Հիտլերի հետ, տեսնում ենք սեղանին քարտեզներ են ռազմաճակատի տարբեր հատվածների իրավիճակը ներկայացնող եւ քննարկման հիմնական այսպես ոչ հրապարակված թեման Թուրքիայի հնարավոր մասնակցությունն էր պատերազմին։ Սակայն թուրքական եւ գերմանական պլանները հարձակվել Խորհրդային Միության վրա, ըստ էության ինչ որ պահի դադարեցին կամ դանդաղեցին եւ այդ պահը Ստալինգրադի ճակատամարտն էր։ Ստալինգրադի ճակատամարտը ըստ էության բեկումնային ճակատամարտ էր ոչ միայն երկրորդ համաշխարհային պատերազմի համար, այլև կարող ենք ասել, որ շատ մեծ նշանակություն ունեցավ մեր տարածաշրջանի համար, որովհետև Ստալինգրադի ճակատամարտի ելքից էր կախված Թուրքիայի մասնակցությունը երկրորդ համաշխարհային պատերազմին եւ ավելի կոնկրետ Թուրքիայի հարձակումը Խորհրդային Հայաստանի վրա։ Եվ Ստալինգրադի ճակատամարտի ոչ գերմանանպաստ ելքից հետո Թուրքիայի քաղաքականությունը սկսեց որոշակի փոփոխություններ կրել, նախ նրանց ակտիվ հանդիպումները գերմանական կողմի հետ մի փոքր պասիվացան եւ արդեն հաջորդող process-ները, երբ խորհրդային բանակը սկսեց հաջողության հասնել եւ ֆաշիստները սկսեցին նահանջել, ուղիղ համեմատական դարձավ Թուրքիայի քաղաքականության էական փոփոխությունների։ Եվ արդեն 1944 թվականին մենք տեսնում ենք Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ էական փոփոխություններ, բայց այդ փոփոխությունները հստակ հենված էին կեղծ իմիտացիոն ընկալումների վրա
եւ ուղակի պահի թելադրանք էին, այլ ոչ թե այդ պետության մտածելակերպի արդյունք։ Եվ մասնավորապես Թուրքիայում սկսվեց այսպես սիմվոլիկ առումով Խորհրդային Միության եւ Թուրքիայի հետ հարաբերությունների պատմության դրական կողմերի լուսաբանման փուլ։ Մամուլում, երկրի նախագահի հայտարարություններում, տարբեր պաշտոնատար անձանց հայտարարություններում սկսեցին գերիշխել դրական տոնայնությունները, որոնք վերաբերում էին խորհրդատուրքական հարաբերություններին։ Լենին-Աթաթուրք հարաբերություններ, որ Ռուսաստանը օգնել է Թուրքիային 1920-ականներին եւ այլն եւ այլն։ Բանտից ազատվեցին Խորհրդային Միության դիվանագիտական տարբեր ներկայացուցչությունների աշխատակիցներ, որոնք ձերբակալվել էին 1942 թվականին։ Թուրքիայում սկսեցին ձերբակալվել այն շրջանակները, որոնք վարում էին հակախորհրդային քաղաքականություն։ Ավելին, Թուրքիան 1944 թվականի օգոստոսին խզեց իր դիվանագիտական հարաբերությունները Գերմանիայի հետ եւ դեսպանատան աշխատակիցները ըստ էության արտաքսվեցին Թուրքիայից, բայց այդ արտաքսումը անգամ տեղի ունեցավ շատ բարեկամական մթնոլորտում։ Գերմանական դեսպանատան աշխատակիցներին թուրքերը ճանապարհում էին նվերներով, ծաղկեփնջերով եւ այլն։ Սա նույնպես ապացուցում էր, որ դա պարտադրված այսպես արտաքսում է եւ ավելի ամենամեծ այսպես երեսպաշտությունը տեղի ունեցավ 1945 թվականի փետրվարին, երբ այդ ամսվա 23-ին Թուրքիան պատերազմ հայտարարեց Գերմանիային եւ Ճապոնիային։ Իհարկե, այդ պատերազմը առավելապես կրում էր սիմվոլիկ բնույթ, որովհետեւ որևէ թուրք զինվոր որևէ ռազմաճակատ չմեկնեց, որևէ թուրքական զենք չկրակեց, Թուրքիան որևէ զոհ կորուս չունեցավ եւ դրա համար քաղաքագիտության մեջ այդ պատերազմը Թուրքիայի կողմից Գերմանիային հայտարարված պատերազմը կոչվեց թանաքային պատերազմ, այսինքն այնտեղ միակ ծախսված նյութը այդ գրիչի թանաքն էր, որով երկրի նախագահը ստորագրել էր պատերազմ հայտարարելու մասին հայտարարությունը, բայց իրականությունը մի փոքր այլ տեղ էր գտնվում։ Այդ ժամանակ արդեն սկսել էին խմորումներ Միացյալ Ազգերի կազմակերպություն ստեղծելու համար, ՄԱԿ ձևավորելու համար եւ կար պահանջ, որ ՄԱԿ-ի անդամ կարող են դառնալ այն պետությունները, որոնք եղել են հակաֆաշիստական ճամբարում, պատերազմի մեջ են եղել Գերմանիայի հետ։ Եվ ահա նաև շնորհիվ այս թանաքային պատերազմի Թուրքիան շուտով դառնալու էր ՄԱԿ-ի անդամ եւ մասեր կազմելու քաղաքակիրթ աշխարհի այսպես պետությունների մի ակումբի։ Եվ իհարկե այս ամենի համապատկերում Թուրքիան սկսեց իրականացնել նաև որոշ անձանց պատժելու գործողություններ, դրանք վերաբերում էին ոչ միայն ընդգծված հակախորհրդային դիրքորոշում ունեցող շրջանակների ձերբակալմանը, այլ օրինակ Թուրքիան աշխատանքից ազատեց արտաքին գործերի նախարար Մենեմենջի Օղլուին, նրան մեղավոր ճանաչելով Թուրքիայի արտաքին քաղաքական սխալ կողմնորոշման համար երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին եւ հայտարարեց, որ այն բոլոր սխալները, այն բոլոր հակախորհրդային քայլերը, որ արել է Թուրքիան, պատճառը ահա արտաքին գործերի նախարարն է, որին աշխատանքից հեռացրել են։ Բայց սա ելի կարող ենք տեղավորել երեսպաշտության ու կեղծիքի մեջ, որովհետեւ հայտնի է, որ ցանկացած երկրի արտաքին քաղաքականություն որոշում է երկրի ղեկավարությունը, նախագահը, իշխող կուսակցությունը, իսկ արտաքին գործերի նախարարը դա իրականացնում է։ Այսինքն միայն արտաքին գործերի նախարարի անձով պայմանավորել Թուրքիայի բացահայտ պրոգերմանական դիրքորոշումը դա որևէ այսպես իրականության հետ կապ չունի եւ տրամաբանության հետ նույնպես կարծում եմ կապ չունի, բայց Թուրքիան արեց այս պարտադիր քայլերը եւ աշխարհը արդեն մոտենում էր երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին եւ Թուրքիայի արտաքին քաղաքականության համար երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտը խորհրդանշվում էր երկու
հանգամանքներով, վտանգներ, սպառնալիքներ, որոնք հիմնականում բխում էին Խորհրդային Միությունից, եւ հնարավորություններ, որոնք կառնչվում էին Արևմուտքի հետ նրա հնարավոր դաշնակցային հարաբերությունների հաստատման հետ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո աշխարհը կանգնեց նոր իրողության առաջ եւ այդ նոր իրողության համապատկերում ընդգրկված էր նաեւ տարածքների որոշակի վերաբաշխման գաղափարը արդարության եւ հաղթողի տրամաբանության հիման վրա։ Եվ ահա այս կոնտեքստում էր, որ հայկական հարցը կամ հայոց պահանջատիրության մի դրվագ վերադարձավ միջազգային քաղաքական օրակարգ, ընդ որում վերադարձավ բավական ռեալիստական հենքի վրա եւ կարծում եմ շատ ավելի ռեալիստական էր, քան թե 1920 թվականի Սևրի պայմանագրի գաղափարը եւ այդ պայմանագրի նախորդած եւ հաջորդած քաղաքական իրադարձությունները։ Եվ մասնավորապես Խորհրդային Միությունը որպես հաղթող պետություն Երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից հետո ներկայացրեց մի շարք պահանջներ եւ այդ պահանջներից երկուսը վերաբերում էին Թուրքիային։ Առաջին հերթին Խորհրդային Միությունը Թուրքիային ներկայացրեց մեղադրանք Գերմանիայի հետ բացահայտ կամ քողարկված համագործակցելու համար, բերվեցին տարատեսակ փաստեր, հիմնավորումներ, որ Թուրքիան եղել է Գերմանիայի չպատերազմող դաշնակիցը, այդ փաստերի մեջ կարևոր տեղ էր զբաղեցնում Բոսֆորի նեղուցի բազմաթիվ անգամ Գերմանիային այսպես տրամադրելու հանգամանքը, Թուրքիայից Գերմանիային տրամադրված տարատեսակ այլ օգնությունները, թուրք-գերմանական ջերմ հարաբերությունները եւ այլն։ Եվ ահա այս ամենին ի պատասխան Խորհրդային Միությունը ներկայացրեց երկու պահանջ։ Առաջին պահանջը վերաբերում էր Բոսֆորի ու Դարդանելի կամ ընդհանրապես Մոնտրոյի կոնվենցիայի նեղուցների կարգավորման ռեժիմի վերանայմանը եւ Խորհրդային Միությունը պահանջում էր, որպեսզի այդ նեղուցների ռեժիմը չտնօրինվի Թուրքիայի կողմից, որտեղ Թուրքիան արդեն ապացուցել է իր ապակառուցողական դերը եւ պահանջում էր, որպեսզի Խորհրդային Միությունը ունենա մեծ մասնակցություն այդ նեղուցների տնօրինման ռեժիմում, Խորհրդային Միությունը ունենա ռազմական ներկայություն ըստեյության ռազմական բազա նեղուցների մոտ եւ հենց ինքն էլ տնօրինի նեղուցների ռեժիմը թույլ չտալով երբևէ Թուրքիան կրկին իրականացնի այն ամենը, ինչ որ իրականացրել է Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Եվ բնականաբար սա ավելի մեծ աշխարհաքաղաքական հարց էր, այսինքն Խորհրդային Միությունը հավակնում էր ունենալ ռազմական ներկայություն Թուրքիայի համար եւ աշխարհի համար շատ կարեւոր աշխարհաքաղաքական մի տարածքում եւ տնօրիներ աշխարհի համար ամենակարևոր ջրային ճանապարհներից մեկը նեղուցները Սևծովյան, ինչը բնականաբար բախվելու էր այլ պետությունների քաղաքական շահերի հետ։ Բնականաբար այդ պետությունները Մեծ Բրիտանիան էր, ԱՄՆ-ն էր, որը չնայած Երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Խորհրդային Միության հետ նույն դաշինքում էին, հակաֆաշիստական դաշինքում էին, բայց Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդ երկրները հայտնվել էին տարբեր բևեռներում։ Եվ երկրորդ պահանջը, որը ներկայացրեց Խորհրդային Միությունը, դա վերաբերում էր հայկական Կարս, Արդահան, Արդվին նահանգներին եւ Խորհրդային Միությունը պահանջում էր Խորհրդային Հայաստանին վերադարձնել այն տարածքները, որոնք նախկինում եղել են Հայաստանի տարածքներ, մի ժամանակ եղել են ռուսական կայսրության տարածքներ եւ Թուրքիային են անցել 1921 թվականի Մոսկվայի ու Կարսի պայմանագրով։ Հիմնավորումները մի քանիսն էին, առաջինը Խորհրդային Միությունը հայտարարում էր, որ Կարսի ու Մոսկվայի պայմանագիրը ստորագրվել է այն ժամանակ, երբ Խորհրդային Միությունը թույլ էր
ուստի ստիպված է եղել զիջել հայկական հողերը։ Սա շատ կարևոր արձանագրում էր, որ Խորհրդային Միությունը փաստորեն հայտարարում էր, որ այդ հողերը հայկական են եւ զիջվել են Թուրքիային քաղաքական պայմանավորվածության եւ քաղաքական դասավորվածության հետևանքով։ Երկրորդը Խորհրդային Միությունը հայտարարում էր, որ պատրաստվում է իրականացնել ցեղասպանությունից փրկված սփյուռքահայերի ներգաղթ Խորհրդային Հայաստան, իսկ Խորհրդային Հայաստանի տարածքը շատ փոքր է, որպեսզի կարողանան ներգաղթող սփյուռքահայերը տեղավորվել։ Ուստի Կարսի, Արդահանի եւ Արդվինի նահանգները պետք է վերադարձվեն Խորհրդային Հայաստանին, որպեսզի կարողանան նաեւ այդ տարածքների բնիկ ժողովուրդը, հայերը վերադառնան ու կարողանան ապրել, վերակազմավորել իրենց կյանքը իրենց բնորանում։ Եվ սրա իրավական հիմքը նույնպես ներկայացվեց, այսինքն այս process-ի Թուրքիա եւ Խորհրդային Միության միջև կար պայմանագիր 1925 թվականին կնքված, որը 1935 թվականին 10 տարով երկարացվեց, 1945 թվականին այդ պայմանագրի ժամկետը լրանում էր եւ Խորհրդային Միության արտաքին գործերի նախարար Մոլոտովը հայտարարեց, որ Խորհրդային Միությունը չի պատրաստվում երկարացնել Թուրքիայի հետ իր պայմանագիրը, այլ առաջարկում է քննարկել վիճելի հարցերը, վիճելի տարածքային հարցերը եւ նոր դրանից հետո կնքել նոր պայմանագիր։ Եվ ավելի ուշ նաեւ հայկական պահանջատիրությանը ավելացավ բնականաբար Մոսկվայի եւ Ստալինի անմիջական ուղղորդմամբ ու ցանկությամբ ավելացավ նաև վրացական պահանջատիրությունը եւ պատմական Արդահանի ու Արդվինի նկատմամբ տարածքային պահանջներ ներկայացրեցին նաև Վրաստանում ու ըստ այդմ ձևակերպվեց հետեւյալ կերպ. Կարսի Արդահանի նահանգները պահանջում են Խորհրդային Հայաստանն ու Խորհրդային Վրաստանը։ Ենթադրվում էր, որ Կարսը տրվելու է Հայաստանին, իսկ Արդահանը եւ Արդվինի մի հատվածը տրվելու է Խորհրդային Վրաստանին։ Այդ ժամանակ եւ հայկական գիտական շրջանակներ եւ վրացական հանդես եկան տարբեր հոդվածներով, վերլուծություններով, հիմնավորումներով, որ այդ հողերը պատմական հայկական հողեր են, վրացի գիտնականներն էլ փորձեցին ապացուցել, որ իբրև թե Արդահանը պատմական վրացական հող է, հղում անելով վրացական թագավորության ժամանակ այդ հողերի պատկանելությանը եւ այլն եւ այլն։ Բայց սրանք ուղղակի հիմնավորումներ էին եւ այս պահանջները ներկայացվեցին Թուրքիային ըստ էության օֆիցիալ մակարդակով։ Եվ մի դրվագ ուղղակի ուզում եմ նշել, այնքան մեծ էր օրինակ հայ եւ վրացի գիտնականների այդ հրապարակած հոդվածների ազդեցությունն ու նշանակությունը, որ այդ հոդվածներին Թուրքիայում պատասխանում էր հենց Թուրքիայի վարչապետ Շուքրու Սարաջօղլուն, հերրակա պոլեմիկայի մեջ մտնելով այդ գիտնականների հետ, փորձելով ապացուցել, որ Արդահանը վրացական չէ, որ Կարսը հայկական չէ, վերում էր հիմնավորումներ, որ արվել է հանրաքվե Կարսի համար եւ Կարսը մնացել է Թուրքիայի կազմում ըստ այդ հանրաքվեի եւ այլն եւ այլն։ Այսինքն թուրքական իշխանությունները ներքաշվել էին նաեւ բանավեճի մեջ հայ եւ վրացի գիտնականների հետ։ Այսինքն իրավիճակը իրոք դառնում էր բավական լուրջ եւ հայկական հողերի վերադարձի հարցը դարձավ միջազգային օրակարգի կարևոր թեմաներից մեկը։ Եվ հայկական հողերի եւ ընդհանրապես Թուրքիային ներկայացվող պահանջների հարցը քննարկվեցին հետպատերազմյան մի քանի կարևոր միջազգային հանդիպումներում երեք երկրների ղեկավարների միջև, դա Պոտսդամի կոնֆերանսներ, այլ հանդիպումներն էր, եւ սա դրվագ է այդ մի հանդիպումից, որտեղ մենք տեսնում ենք այդ ժամանակվա աշխարհի փաստորեն երեք կարևոր լիդերներին։ Խորհրդային Միության ղեկավարը Յոսիֆ Ստալինը, ԱՄՆ-ի նախագահ Թրումանը, որը փոխարինել էր արդեն Ռուզվելտին, եւ Մեծ Բրիտանիայի ղեկավար վարչապետը հայտնի Չերչիլը։ Ահա այս երեք լիդերների քննարկումներում եւ բանակցությունների սեղանին դրված էր հայկական հողերի վերադարձի հարցը, ընդ որում հարցը բարձրացրել էր Ստալինը,
Չերչիլն ու Թրումանը փաստորեն հանդես էին գալիս որպես չեզոք, այսպես մասնակիցներ, բայց հետս հետը նրանք փոխելու էին իրենց դիրքորոշումը եւ դառնալու էին Թուրքիայի շահերի անխոնջ պաշտպանները։ Այդ ժամանակ նաև տեղի էին ունենում մի շարք նախապատրաստական քայլեր հայկական հողերի հետ կապված, բնականաբար առաջինը պատմական հիմնավորումն էր, որը աներկբա էր եւ քննադատության հնարավոր չէր ենթարկել, որովհետեւ բերվում էր տարատեսակ քաղաքական ու պատմական փաստարկումներ, փաստեր, հիմնավորումներ հայկական պահանջատիրության իրավացիության եւ կոնկրետ Կարսի, Արդահանի, Արդվինի հայկական պատկանելիության մասին, նաեւ Հայաստանի Հանրապետության պատկանելիության մասին եւ այլն։ Եվ երկրորդ հրապարակվում էին տարբեր քարտեզներ եւ դրանցից մեկը ահա մոտավորապես այսպիսին էր, որտեղ ներկայացված էր կարելի է ասել պահանջատիրության 3 մակարդակ, որովհետև խորհրդային վերնախավում քննարկվում էր 3 տարբերակ, թե ինչ են պահանջելու ուրեմն Թուրքիայից։ Մեկը Կարսի Մոսկվայի պայմանագրի որոշ հատվածների չեղարկումներ, մյուսը նաև տարբերակ էր մի փոքր ավելի ընդլայնել, այսինքն գնալ մինչև 1918 թվականի ստեղծված իրավիճակ, 18-17 թվականներ, եւ վարկած կար տարբերակ կար, որ պետք է հիմք ընդունել նաև Սան Ստեֆանոյի պայմանագիրը, այսինքն 1878 թվականի պայմանագիրը ռուսական կայսրության եւ օսմանյան կայսրության միջև սահմանների հաստատման հետ կապված եւ ըստ այդը խորհրդային միությանը կամ խորհրդային Հայաստանին եւ խորհրդային Վրաստանին կարող էին անցնել հետեւյալ տարածքները։ Դեղինով նշված են այն տարածքները, որոնք հավանաբար պետք է կցվեին Հայաստանին, Կարսներ, Կարսի նահանգը, կանաչ գույնով ներկայացված էր այն տարածքները, որոնք ենթադրվում էր պետք է կցվեին Վրաստանին եւ Սև ծովի հարավ-արևելյան ափերով մենք տեսնում ենք, որ ընդգրկելու էր բավական մեծ տարածք, ներառելով նաեւ Տրապիզոնը եւ այլն։ Սա իհարկե շատ ռեալիստական չէր, բայց այնուամենայնիվ շրջանառվում էր եւ մյուս վարկածով արդեն 19-րդ դարի վերջի քարտեզին եթե վերադառնանք, ծրագրվում էր, որ Թուրքիայից պետք է պահանջել նաև Վանի, Բիթլիսի նահանգները եւ ահա այս մեծ տարածքը, որը ներառում էր Վանա լիճը եւ հարակից տարածքներ, հարավային Էրզրումը եւ այլն, այս ամբողջ տարածքը պետք է կցվեր խորհրդային Հայաստանին։ Սա էլի ուզում եմ կրկնել, որ շատ ավելի իրատեսական քարտեզ էր եւ իրատեսական պահանջ էր, քան Սևրի պայմանագիրը, ինչու՞։ Որովհետեւ այդ ժամանակ այս պահանջի թիկունքում կանգնած էր աշխարհի հզոր պետություններից մեկը, Խորհրդային Միությունը, այս պահանջը ներկայացնում էր Խորհրդային Միությունը եւ անձամբ Ստալինը, եւ դա արվում էր ոչ միայն դիվանագիտորեն, այլև ուժի հիման վրա կամ ուժի ակնարկներով ուժի կիրառման հավանականության վրա։ Եվ սկսվեց բավական այսպես հետարքիր միջազգային քաղաքական process, այդ ընթացքում խորհրդային միությունում տեղի էին ունենում անգամ կազմակերպչական որոշակի գործընթացներ, այնքան ռեալ էր թվում այս տարածքների անցումը խորհրդային միությանը, որ ըստ արխիվային փաստաթղթերի անգամ նշանակվել էին Կարսի մարզպետ, մեր նոր ընկալմամբ, այն ժամանակվա ընկալմամբ ուրեմն շրջկոմի նախագահ, Կարսի քաղաքապետ եւ այլն, անգամ այդ նշանակման փաստաթղթերը կային, այսինքն ծրագրվում էր շատ արագ այդ տարածքները կցել Հայաստանին եւ սկսել այդ տարածքների խորհրդայնացումը, եթե կարելի է այսպես ձևակերպել, բայց միջազգային ասպարեզում լիովին այլ process-ներ էին տեղի ունենում։ Սկսվեց մի գործընթաց, որը համաշխարհային պատմության մեջ կոչվում է սառը պատերազմ, այսինքն նախկին հակաֆաշիստական ճամբարում ընդգրկված պետությունները դարձան իրար թշնամիներ եւ խորհրդային միությունը դարձավ Մեծ Բրիտանիայի, ԱՄՆ-ի ամենամեծ
թշնամին, թիրախը եւ սառը պատերազմը մղվում էր հենց Խորհրդային Միության եւ Արևմտյան բլոկի միջեւ։ Սառը պատերազմի սկիզբ նաև համարվում է Չերչիլի հայտնի Ֆուլտոնյան ելույթը, որով ազդարարեց Խորհրդային Միության եւ ընդհանրապես ոչ արևմտյան բլոկի կամ ճակատի դեմ պատերազմի կամ պայքարի սկիզբ։ Եվ նաև պահպանվել է Չերչիլի հայտնի այսպես ասույթներից մեկը, որը վերաբերում է Խորհրդային Միության հետ արևմուտքի դրական հարաբերություններին եւ այնուհետեւ այդ հարաբերությունների փոփոխմանը, երբ հարցնում են Չերչիլին, թե Խորհրդային Միության հետ դուք համագործակցում եք ընդդեմ ֆաշիստական բլոկի եւ հիմա փաստորեն դառնում եք թշնամիներ, Չերչիլը պատասխանել է ընդդեմ ֆաշիզմի ես կհամագործակցեի անգամ սատանայի հետ, էլ ուր մնաց Խորհրդային Միության հետ չհամագործակցեի, բայց հիմա արդեն շահերը լիովին տարբեր են։ Եվ այս պատերազմը կամ հակախորհրդային տրամադրությունները հետզհետե ավելի խորացան արևմտյան պետությունների մոտ եւ ԱՄՆ-ն եւ Մեծ Բրիտանիան սկսեցին կոշտացնել իրենց քաղաքականություն։ Եվ ահա այդ ժամանակ էր, որ հայկական հարցի հնարավոր լուծման գաղափարը սկսեց հետզհետե նահանջել եւ Թուրքիայի համար հետզհետե սկսեցին ուրվագծվել քաղաքական համագործակցության դաշինքի նոր հեռանկարներ եւ այդ հավանական դաշնակիցը արևմուտքն էր հիմնական երկու խաղացողների ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի գլխավորությամբ։ Եվ սկսվեց ԱՄՆ-ի կամ արևմուտքի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների մի ամբողջ գործընթաց, որում ես կուզենայի առանձնացնել երևի թե 3 կարևոր բաղադրիչ՝ տնտեսական, ռազմական եւ քաղաքական։ Թուրքիան ամենահարմար դաշնակիցն էր արևմուտքի համար ընդդեմ Խորհրդային Միության ծավալապաշտության, որովհետև Թուրքիան մի պետություն էր, որի հանդեպ Խորհրդային Միությունը տարածքային պահանջներ ուներ, ոչ միայն տարածքային, այլև նեղուցների հետ կապված պահանջներ ուներ, բայց Թուրքիան մի պետություն էր Մերձավոր Արևելքում, որը ուներ կարևոր աշխարհագրական դիրք եւ որը հայտնվել էր խորհրդային սպառնալիքի թիրախում։ Ուստի արևմուտքի առաջարկը նրան դառնալ դաշնակից եւ դրա շնորհիվ փրկվել խորհրդային սպառնալիքից, պահպանել իր տարածքային ամբողջականությունը, թվում էր շատ իրատեսական։ Եվ Թուրքիայի հետ զուգահեռ արևմուտքը նաև սկսում էր օգնել Հունաստանին։ Ըստ այդմ սկսեցին կյանքի կոչվել տնտեսական մեծ ծրագրեր, որոնք կոչվեցին կոմունիզմի սպառնալիքի դեմ հայտնված երկրների ֆինանսական աջակցության ծրագրեր, դրանք մեկը կապված է ԱՄՆ նախագահ Թրումանի հետ, որը անվանվեց Թրումանի դոկտրին, որի մեջ նաև կարող ենք ասել տարբեր բաղադրիչներ կային, եւ մյուսը ԱՄՆ պետքարտուղար Մարշալի անունով կոչվեց Մարշալի ծրագիր։ Եվ ըստ այդ ծրագրերի երկրորդ համաշխարհային պատերազմին հաջորդող տարիներին հարյուրավոր միլիոնների ուրեմն օգնություն ստացան Թուրքիան եւ Հունաստանը։ Միլիոնավոր դոլարներ ուղղվում էին այդ պետությունների տարբեր խնդիրների համար, այսպես որպես օգնություն ուղղվում էին այդ երկրներին, կառուցվում էին ճանապարհներ, արդիականացվում էին տարատեսակ ռազմական օբյեկտներ, օդանավակայաններ եւ այլն, եւ հետզհետե քայլեր էր արվում, որ այդ պետությունները եւ մասնավորապես Թուրքիան դառնար ձևավորվող նոր ռազմաքաղաքական դաշինքի ՆԱՏՕ-ի թեկնածու անդամ, այսինքն մի պետություն, որ կարողանար որոշ տարիներ հետո անդամակցել այդ ռազմաքաղաքական կառույցին։ Սա հարցի, եթե կարելի ասել, տնտեսական կողմն էր։ Մյուսը քաղաքական կողմը, որ Մեծ Բրիտանիան եւ ԱՄՆ-ն սկսեցին քաղաքական առումով հետզհետե ավելի բացահայտ պաշտպանել Թուրքիային եւ պաշտպանել Թուրքիային ումից Խորհրդային Միությունից, ինչ հարցում
հայկական պահանջատիրության հարցում։ Եվ սկզբից չեզոք հնչող նրանց տեսակետները հետզհետե ավելի կոշտացան, մասնավորապես նեղուցների հետ կապված դիրքորոշումը եղավ այնպիսին, որ որևէ զիջում Թուրքիան չպետք է անի Խորհրդային Միությանը, Կարսի Արդահանի հետ կապված նույնպես նրանք սկսեցին ԱՄՆ-ն եւ Մեծ Բրիտանիան հանդես գալ Թուրքիայի տարածքային ամբողջականության պաշտպանի դերում եւ պահպանվել է այդ բանակցությունների սղագրությունները Ստալինի, Չերչիլի, Թրումանի միջև, որտեղ Ստալինը բացահայտ հեգնանքով հարցնում է, չէ՞ որ դուք ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիա եւ ընդհանրապես Եվրոպա տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ հանդես եք եկել իբրև թե հայերի շահերի պաշտպանությամբ, հայկական պահանջատիրություն, հայկական հարց եւ այլն։ Հիմա եկել է ժամանակը, ինչու ոչ միայն չեք օգնում հայերին, այլև հանդես եք գալիս հայերի շահերի դեմ։ Դուք եք հիմա խանգարում հայերի պատմական տարածքների մի մասի վերադարձին։ Բայց իհարկե այս Ստալինի հայտարարությունները ռեալ քաղաքականության հետ կապ չունեն, բայց այնուամենայնիվ դա արձանագրվել են, որ արևմտյան քաղաքականությունը գերակայություն միշտ տալիս է ռեալ քաղաքական շահերին եւ հուզական, էմոցիոնալ կամ բարոյական այսպես զեղումները այդտեղ որևէ տեղ չունեն։ Եվ հայերին տրված խոստումները ըստ էության հայտարարությունների մակարդակից այն կողմ երբեք չեն անցել եւ հիմա էլ երբեք չեն անցնում ու չեն էլ անցնելու։ Եվ ստացվեց հետեւյալ պատկերը, որ Արևմուտքը սկսեց բացահայտ քաղաքական աջակցություն ցույց տալ Թուրքիային եւ վերջին աջակցությունը երրորդ այսպես հանգամանքը ռազմականն էր, երբ ԱՄՆ տարբեր պաշտոնյաներ հայտարարեցին, որ Թուրքիայի սահմանները մասնավորապես արևելյան սահմանները, խոսքը Կարսի Արդահանի մասին է, դա ամերիկյան սահմաններ են եւ այդ սահմանների հանդեպ որևէ ոտնձգություն նշանակում է ոտնձգություն ԱՄՆ-ի հանդեպ եւ ԱՄՆ-ն ռազմական ուժով կկանգնի Թուրքիայի կողքին։ Այսինքն աշխարհը կանգնելու էր նոր ռազմական բախման հերանեկարի առջև, բայց Խորհրդային Միությունը ըստ էության հաստատակամ էր իր քայլերում եւ բանակցությունների միջոցով խնդիրը, այսինքն հողերի վերադարձը չլուծելու պարագայում Խորհրդային Միությունը պատրաստ էր դա անել նաեւ ուժային մեթոդով եւ որպես դրա ապացույց Խորհրդային Միության բանակը հայ-թուրքական եւ վրաց-թուրքական սահմանին թիվը բավական մեծացվեց, այստեղ բերվեց ռազմատեխնիկա, բանակը բերվեց մարտական պատրաստվածության առաջին աստիճանի եւ ծրագրվում էր ուղղակի պատերազմ Թուրքիայի դեմ։ Ընդ որում արդեն հայտնի էր այդ պատերազմի հրամանատարը։ Խոսքը մարշալ Ժուկովի մասին է, որը հավանաբար ղեկավարելու էր այդ պրոցեսը, հարձակումը Թուրքիայի վրա։ Մարշալ Ժուկովը այցելեց սահմանային տարբեր տարածքներ, անգամ ուսումնասիրել էր քարտեզները եւ այլն եւ հանդես էր եկել իր հայտնի հայտարարությամբ։ Ըստ տարածված վարկածի հարցը եղել է հետեւյալը. ինչքան կտևի պատերազմը Թուրքիայի դեմ, ինչքան ժամանակում կազատագրվի Կարսը։ Եվ մարշալ Ժուկովը արել է հետեւյալ հայտարարությունը. նախաճաշը կանեմ Երևանում, իսկ ընթրիքը արդեն կանեմ Կարսում, այսինքն ժամերի ընթացքում հավանական էր, որ խորհրդային բանակը կազատագրի պատմական հայկական տարածքների մի մասը։ Սա շատ իրական էր թվում, մանավանդ Թուրքիայում սկսված պանիկայի պայմաններում, երբ հասարակության մեջ մամուլում իշխում էին իրոք շատ այնպիսի տրամադրություններ, որոնք ավելի էին թեժացնում պանիկան եւ որը բխում էր խորհրդային ռազմաքաղաքական սպառնալիքից։ Բայց ցավոք սրտի ճակատագիրը այս անգամ էլ հայերի կողմից չէր եւ այս իրատեսական վիճակը, որը կարող էր հանգեցնել հայկական տարածքների մի մասի ազատագրմանը, շատ արագ
փոխվեց լիովին այլ վիճակի։ ԱՄՆ-ն Խորհրդային Միության հետ բանակցությունների ժամանակ շարունակելով պահել իր ռազմական ռետորիկան, հայտարարելով, որ Թուրքիային փորձելու է պաշտպանել ամեն կերպ, եւ տեսնելով, որ այդ սպառնալիքները շատ մեծ ազդեցություն չեն գործում, մեկ քայլ առաջ արեց։ Եվ ըստ պահպանված տարատեսակ փաստերի, Ստալինի եւ Թրումանի հերթական հանդիպման ժամանակ Թրումանին է մոտենում նրա օգնականը եւ փոխանցում է մի երկտող։ Հետագայում պարզվում է այդ երկտողի բովանդակությունը։ Դա կարճ նախադասություն էր, որը հետևյալն էր. երեխան ծնվեց։ Այդ երեխան ատոմային ռումբն էր, որ ԱՄՆ-ն ձեռք բերեց, աշխարհում առաջինը ըստ էության, եւ հայտարարեց, որ այսուհետ ինքը միջուկային տերություն է եւ իր թիրախները կարող են խոցվել նաեւ միջուկային զենքով։ Այս ակնարկը ուղղված էր Խորհրդային Միությանը, բայց որպեսզի ակնարկը լինի ավելի իրատեսական, ԱՄՆ-ն արեց հայտնի երկու հարձակումները եւ ատոմային ռումբով, այդ ծնված ատոմային ռումբով ռմբակոծվեցին երկու ճապոնական քաղաքներ՝ Հիրոսիման եւ Նագասակի։ Ատոմային ռումբը, որը անվանվում է փոքր տղա, Little Boy, եւ ահա այդ փոքր տղայի հետևանքները Հիրոսիմա քաղաքում, եւ մյուսը ահա այս ատոմային ռումբը, որը ամերիկացիները անվանել են Գերմարտ, այդ ռումբով ռմբակոծվեց Նագասակի քաղաքը։ Եվ սա աշխարհի մարդկության պատմության մեջ առաջին ատոմային հարձակումներն են, եւ բնական էր, որ աշխարհը պետք է հետևություններ աներ։ Ուստի Ստալինը նեղ միջավայրում Պոլիտբյուրոյի քննարկման ժամանակ հայտարարում է, որ ստիպված են դադարեցնել Թուրքիայի նկատմամբ պատերազմական գործողությունների ծրագրումը, նույնիսկ պահպանվել է նրա հայտնի խոսքը, որ թող թուրքերը հավետ շնորհակալ լինեն ճապոնացիներին, որովհետև մենք տեսանք ատոմային ռումբի հետևանքները, եւ եթե Թուրքիայի դեմ սկսվեր պատերազմ, ապա չէր բացառվում, որ ԱՄՆ-ն ատոմային հարված էր հասցնելու նաեւ Խորհրդային Միությանը։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Խորհրդային Միության պահանջատիրությունը դուրս չեկավ քաղաքական օրակարգից, ընդཐུպ մինչև 1953 թվականը։ Բայց ռեալ քաղաքական դաշտում հայկական հողերի վերադարձի հարցը այլևս շատ ակտուալ չէր։ 1953 թվականից Ստալինի մահից հետո Խորհրդային Միության նոր ղեկավարությունը հայտարարեց, որ հրաժարվում է հողային պահանջատիրությունից եւ չունի որևէ պահանջ Թուրքիային, ոչ տարածքային, ոչ էլ նեղուցների հետ կապված։ Ահա այսքանով ավարտվեց հայկական հարցի կամ հայկական պահանջատիրության շատ կարևոր մի դրվագ, շատ իրատեսական մի դրվագ, որը փաստորեն վիժեցվեց արևմտյան պետությունների, առաջին հերթին ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի ակտիվ ջանքերի հետևանքով։ Դրանից հետո Թուրքիայի արտաքին քաղաքականությունը, որ ստացել էր լայն հնարավորություններ, բնականաբար շատ արագ սկսեց համագործակցություն արևմուտքի հետ։ Թուրքիան դարձավ ԱՄՆ-ի դաշնակիցը, Թուրքիայում սկսեցին տեղակայվել ամերիկյան ռազմաբազաներ, իր տարածքի կարևոր հատվածները Թուրքիան տրամադրեց այդ նպատակի համար, Թուրքիան ստացավ միլիոնավոր, հարյուրավոր միլիոնավոր դոլարների օգնություն ԱՄՆ-ից եւ Եվրոպայից, Թուրքիայի տնտեսության վրա դա մեծ նշանակություն ունեցավ, սկսվեցին ճանապարհաշինության, ռազմաարդյունաբերության, սոցիալական իրավիճակի փոփոխության, գյուղատնտեսության եւ այլնի զարգացման մեծ process-ներ Թուրքիայում եւ Թուրքիան թոթափեց խորհրդային սպառնալիքը,
կարողացավ պաշտպանել իր տարածքային ամբողջականությունը եւ 1952 թվականին Թուրքիան դարձավ օֆիցիալ ՆԱՏՕ-ի անդամ, մաս կազմելով այդ ռազմաքաղաքական դաշինքին եւ հետեւաբար խորհրդաթուրքական սահմանը կամ այսօրվա հայ-թուրքական սահմանը դարձավ ՆԱՏՕ-ի եւ Խորհրդային Միության սահման, իսկ Թուրքիայի վերաբերմունքը Խորհրդային Միության նկատմամբ բնականաբար վերածվեց բացահայտ թշնամականի եւ այդ թշնամականի հիմքում ընդգրկված էր եւ ընդգծված կերպով կար հայկական բաղադրիչը, այսինքն թուրքերը հերթական անգամ բախվեցին հայկական պահանջատիրության հետ, որը այս անգամ առաջ էր տանում Խորհրդային Միությունը եւ հակախորհրդային, հակառուսական ու հակահայկական տրամադրությունները մեծ թափով բորբոքվեցին 1940-50-ական թվականների Թուրքիայում։ Եվ ամփոփելով կարող եմ ասել, որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին լինելով արկածախնդրային, լինելով երկդիմի, լինելով ոչ վստահելի, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ոչ թե շնորհիվ թուրքական դիվանագիտության, այլ շնորհիվ ստեղծված համաշխարհային իրավիճակի կարողացավ Թուրքիայի համար դրական հեռանկարներ ապահովել եւ Թուրքիան բռնեց արևմուտքի հետ դաշնակցելու եւ արևմտյան ոճի ռազմաարդյունաբերության եւ բանակի եւ այլնի այդ մոդել դառնալու ճանապարհը ու ի վերջո տասնամյակների ընթացքում կարողացավ դառնալ աշխարհի գերհզոր բանակներից մեկը ունեցող պետություն եւ աշխարհի հատկապես մեր տարածաշրջանի կարևորագույն պետություններից մեկը լինելով ՆԱՏՕ-ի անդամ, բայց եթե մենք նայենք այս ամենի հիմքերին, ապա այսօրվա Թուրքիան, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, հզոր արևմտյան դաշնակից Թուրքիան, հզոր բանակ ունեցող Թուրքիան այդ ամեն ինչին հասել է հայկական հարցի դեմ Թուրքիայի եւ արևմուտքի համատեղ ջանքերի շնորհիվ։ Եթե չլիներ հայկական հարցը, եթե Խորհրդային Միությունը չբարձրացներ հայկական հողերի վերադարձի հարցը, միգուցե Թուրքիայի եւ արևմուտքի դաշնակցային հարաբերությունները այս տեմպերով, այս ծավալով չլինեին, ՆԱՏՕ-ի անդամակցության հարցն էլ Թուրքիայի համար չլիներ առաջնային կարևորության, այլ լիներ ավելի հետագայի խնդիր։ Այսինքն այսօրվա արևմտյան դաշնակից Թուրքիան այդ կարգավիճակին հասել է նաև շնորհիվ հայկական արդար պահանջատիրության դեմ իր շարունակական քաղաքականության, որին ձայնակցել, միացել ու աջակցել է չակերտավոր ժողովրդավար եւ չակերտավոր հայ ժողովրդի բարեկամ արևմտյան պետությունները, այդ թվում Մեծ Բրիտանիան եւ ԱՄՆ-ն։